Փորձը ցույց է տվել, որ իրավապահ համակարգը մինչև այս պահը շատ էֆեկտիվ ձևով աշխատում է եւ այո, բացահայտումներ է անում։ Ընդ որում, ընտրակաշառքի գործերով ձերբակալվում են ոչ միայն Հայաստանի Հանրապետության տարածքում ընտրակաշառք տվողները եւ վերցնողները, ձերբակալվում են այդ թվում նաեւ Ռուսաստանում ընտրակաշառք վերցնող եւ Հայաստան ժամանողները, ովքեր ընտրակաշառքով ժամանում են Հայաստանի Հանրապետություն, որպեսզի ընտրեն կալուգացի օլիգարխին։ Իսկ այդ մարդկանց արժե համակարգի մասին ես կարծում եմ ընդհանրապես, եթե փորձենք մի քիչ փակագծերը բացենք, շատ տխուր տեսարան կստացվի, որովհետև պարզ հարցին, թե օրինակներ ունենք հարցազրույցների, թե պարզ հարցին, թե ինչի եք ժամանել Հայաստանում, օգտին եք քվեարկելու եւ արդյոք անհարմար չեք զգում, որ եկել եք ստեղ քվեարկեք, հետո նորից էլի հետ եք վերադառնալու ձեր Ռուսաստան, իսկ այդ ձեր քվեարկության արդյունքները տարիներ շարունակ կրելու է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, այստեղ բնակվողը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Այդ մարդիկ պատասխանում են. թքած ունենք, թե ինչ կլինի Հայաստանի Հանրապետության հետ։ Հետագան մեզ հետաքրքիր չէ։ Մենք եկել ենք, մեր ընտրությունը անելու ենք, հետո էլ թողալու ենք, հետ գնանք։ Սա գիտեք ինչ կատաստրոֆիկ արժե համակարգի մասին է խոսում։ Այս մարդիկ խորապես թքած ունեն։ Ռուսաստանում ընտրակաշառք վերցրած եւ Հայաստան ժամանող ու կալուգացի օլիգարխի օգտին քվեարկողները խորապես թքած ունեն թե Հայաստանի Հանրապետության, թե Հայաստանի Հանրապետության ապագայի վրա։ Իրանց դա չի հետաքրքրում։